ինչ-որ բան եմ ասի, եւ դիրքորոշում արտահայտեմ։ Իսկ ինչի հիմա չեք կարող ասել։ Այս պահի դրությամբ որևիցե բան ես չեմ կարող ասել։ Ինչու՞։ Պիտի ուսումնասիրենք, խորանանք որոշ բան։ Հիմա բացեք։ Թե ինչ չընթերցված բաներ կան, առաջիկայում մեր մասնագետները եւ մենք ուշադիր ընթերցենք եւ ներկայացնենք։ Բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ այս պայքարը ունեցավ որոշակի արդյունք, շարունակության մասին։ Իրականում մենք սա պետք է ընդունենք հաղթանակ միայն այն առումով, որ ֆորմալ մեր փաստարկները ընդունվել են եւ օրենքը հակասահմանադրական է ճանաչվել, բայց պրակտիկայից այս ամեն ինչը հանելու համար մեր պայքարը մենք դեռ պետք է շարունակենք։ Ես իմ ելույթում հստակ շեշտել եմ, որ սահմանադրական դատարանի որոշումը կամրապնդի, հստակ իմ ելույթում նշված է պետություն եւ հասարակություն կապը։ Եւ մենք այդ որոշումը միշտ ընդունում ենք։